Արշավին մենք անցկացրեցինք Կոտայքի մարզում եւ հրազդանը մեր այսօրվա շրջագայության վերջին կետն է։ Կարծում եմ, պատկերացնում եք թե մեզ համար որքան կարևոր էր հրազդանով ամփոփել Կոտայքի մարզում մեր այցելությունները։ Եվ կարծում եմ, որ սա նաեւ նշանակում է, որ մենք հրազդանից 24 համարի օգտին ստանալու ենք ամենաշատ թվով ձայները։ Քանի որ այդ մասին խոսեցի, միասին հիշենք, քանի օր մնաց մինչև այն բանը, որ մենք Հայաստան Դաշինքի թիմը կրի։ Եվ հունիսի 20-ին բոլորս միահամուր ուժերով, համակարգված, կազմակերպված գնում ենք ընտրատեղամաս, մեր ձայնը տալիս ենք համար 24-ին, որպեսզի բոլորս միասին մեր եւ մեր սերունդների համար կառուցենք ուժեղ, ամուր, կայացած, զարգացած, մրցունակ, առողջ, երջանիկ, հրաշալի Հայաստանի Հանրապետություն։ Հրաշալի Հայաստանի Հանրապետություն կառուցելու համար մեզ անհրաժեշտ է չեմպիոնների թիմ։ Եվ մենք բոլորս գիտենք, որ չեմպիոնների թիմը Հայաստան Դաշինքն է։ Այս պատվին խնդրեմ դիմավորեք Հայաստան Դաշինքի այն թիմին, որ այս պահին գտնվում է այստեղ ձեզ հետ խոսելու եւ իր խոսքը փոխանցելու։ Արմեն Թավադյան, Արտուր Շունանյան, Մելսիկ Զաքարյան, Մեկ րոպե, Գևորգ Ղուկասյան, Վարդան Գևորգյան, Հասմիկ Հարությունյան, Լիլիթ Գալստյան եւ իհարկե չեմպիոնների եռյակը վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Հայաստան Դաշինքի անդամ Վահե Հակոբյան, Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչ, Հայաստան Դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյան, Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան Դաշինքի առաջնորդ եւ վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյան։ Թույլ տվեք պարոն Քոչարյան, նման ոգևորություն սիրելիներս, շնորհակալություն նման ջերմ ընդունելության համար թույլ տվեք առաջին խոսքի իրավունքը տիկին Լիլիթ Գալստյանին փոխանցել։ Միացած։ Բարի երեկո, սիրելի հրազդանցիներ, բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Ինձ համար այստեղից խոսելը շատ զգացական է։ Որքան զգացական է, նույնքան էլ պատասխանատվու։ Զգացական է, որովհետև այս հողում է ծնվել իմ հայրը, ու ես հպարտ եմ դրանով։ Այս հողը ինձ ջերմություն է տալիս, ուժ է տալիս, ես զգում եմ ձեր ջերմությունը։ Պատասխանատու, որովհետև իմ թիմքում հաղթողների, ուժեղների թիմն է։ Այո, պատասխանատու է, եւ ես բաց ճակատով կանգնած եմ ձեր առջև, բաց ճակատով։ Ինչու? Որովհետև մեզ միավորել է Հայ հեղափոխական դաշնակցության պետականակերտության 130-ամյա ավանդույթները, մեզ միավորել է խրողդ սյունեցիների հայրենապաշտությունը, եւ իհարկե Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի հաղթանակների, երկիրը փոսից հանելու Թշնամուն եւ հակառակորդին հաղթանակներ եւ արժանապատիվ խաղաղություն պարտադրելու կամքն ու փորձը։
եւ ուրեմն սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այստեղ ենք ձեր հետ կիսելու մեր ծրագրերը եւ խոսելու ապագայից։ Բայց մի փոքր գնամ անցյալ, շատ մի փոքր։ Հիշում եք, մենք տարիներ շարունակ համոզված էինք, որ Արցախը մեր թիկունքն է։ Չկա Արցախ, չկա Հայաստան։ Բայց եկավ իշխանության մի խումբ, որը փորձեց մոլորեցնել մեզ։ Եկավ մի խումբ, որը փորձեց մեր զենքի փոխարեն մեզ խաբել զարդերով, մեջտեղ բերել խաղաղության կեղծ օրակարգ։ Այսօր չկա Արցախը, ցավով եմ ասում, չկա Արցախը, բայց չկա խաղաղություն։ Չկա խաղաղությունը, որովհետև արդեն 23-րդ օրն է, թուրքը մտած է մեր հայրենիքում։ Երևի ուղիղ գծով այստեղից 100-120 կիլոմետր է շորժան։ 23-րդ օրը թուրքերը մտել են մեր ինքնիշխան հանրապետության տարածք։ Եվ ի՞նչ։ Եվ այդ ազգակործանը Հայաստանում շարունակում է ինքը իր քարոզարշավը եւ խոսել ապագայից։ Նա դեռ խոսում է ապագայից եւ ունի համարձակություն ասելու, որ քոքահան է անելու իր ընդդիմախոսներին եւ կադրային ջարդ է անելու։ Այո, սա քաղաքական մարդ ու ոչ բարոյականություն է, ոչ էլ այս բարոյականությամբ մարդը իրավունք ունի լինել Հայաստանի ղեկին։ Սիրելի հայրենակիցներ, երբեք վստահ չենք լինի, եթե նրանք մնան իշխանություն, վաղը թուրքի շնչառությունը այստեղ չի բացվելու։ Վիրավոր է Հայաստանը։ Արևելյան ողջ սահմանով թուրքը մտելու ծվատում է մեր երկիրը։ Եկեք հարց տանք մենք. ով է այս օրհասական պահի, այս օրհասական իրականության պատասխանատուն, այդ որ քաղաքական ուժը բերեց եւ մեզ հանգեցրեց այս ողբերգության։ Սիրելիներ, քիչ առաջ ես խոսում էի պատասխանատվությունից։ Այո, իրավիճակը օրհասական է, նույնիսկ բառերն են արժե զրկվել, բայց այստեղ է հաղթողների եւ ապագայի իսկական տերերի մի խումբ, որը գիտի ինչ անել, որը գիտի ինչպեսի երկիր կառուցել, որը գիտի ինչպես կառուցել, որը գիտի, որ իր քաղաքականության հիմքում լինելու է հայ մարդը, եւ ամենակարևորը, մեզ վերելու է մեր վտանգված, մեր նվաստացած արժանապատվությունը։ Հավատացեք, այս թիմը ունակ է, մենք ունակ ենք, մենք թիմ 24-ը, գալիս ենք 24 ժամ, այսպես քշտելով մեր թերերը վերակառուցելու Հայաստանը։ Ես հիմա պիտի խոսեմ մի փոքր մեր ծրագրերից։ Ես գիտեմ, որ Կոտայքում լրջագույն խնդիր է գործ աշխատատեղի խնդիրը, շատ գյուղեր դատարկ են։ Ես չեմ ուզեմ, որ դուք հուսահատության եւ հորետեսության մեջ մնաք, որովհետև գալիս երկրում ամենաշատ պակասող երևի երկու բան կա՝ տերը եւ սերը։ Ահա մարդիկ, ահա քաղաքական թիմ, ահա առաջնորդներ, որոնք Հայաստանին բերելու են տեր, որոնք Հայաստանին վերադարձնելու են մեզանից այդքան բացակայող սերը։ Առաջին բանը թերևս, որ մենք պիտի անենք, դա մեր համազգային միասնականության վերականգնումն է։ Միասնականություն, առանց որի անհնար են բարեփոխման ծրագրերը։ Ես գիտեմ, որ այստեղ աննկարագրելի Կոտայքում աննկարագրելի դժվարության առջև են կանգնած նրանք, ովքեր աշխատանքի կարիք ունեն։ Դրա համար էլ շատերը բռնել են օտարամայի ճամփեքը։ Մենք գալիս ենք 500 միլիոն, մեկ տարում 500 միլիոն ներդրում անելու Հայաստանում, եւ վստահ եմ, 5 տարում դա մեր խոստումն է, այն դառնալու է 3 միլիարդի։ Ռոբերտ Քոչարյանը մի անգամ այդ խոստումը տվել է եւ իրականացրել է։ Դա նշանակում է նոր աշխատատեղեր, դա նշանակում է աղքատության վերացում, դա նշանակում է մեր կոտրված մեջքը շտկել։ Ես գիտեմ, որ այստեղ շատ են բժիշկներ, ուսուցիչները։ Մենք գալիս ենք եւ առաջնահերթությամբ բարձրացնելու ենք ուսուցիչների եւ բժիշկների եւ զինվորականների աշխատավարձերը։ Մենք գալու ենք եւ որակ կյանքի նոր որակ ենք բերելու մեր հասարակություն։ Մենք գալու ենք եւ իհարկե գիտեմ, որ այստեղ շատ են յուղի աշխատավորները, գալու ենք եւ առաջին հերթին պետության հայացքը ուղղելու ենք փոքր եւ միջին գյուղատնտեսական տնտեսություններին։ Ես չեմ ուզում շատ խոսել մեր ծրագրերից, մեր թիմը կխոսի։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս գիտակցումը ունենանք, որ ամսի 20-ին սովորական, պարզ քաղաքական ընտրության օր չէ։ Մենք ընտրում ենք Հայաստանի լինելու եւ չլինելու ճակատագիրը։
մենք չենք ընտրում 5 տարվա ճակատագիր, մենք ընտրում ենք մեր երեխաների հայոց պետականության վաղվաղ օրը։ Մի թույլ տվեք, որ ձեզ խափեն, մի թույլ տվեք, որ մթագնեն ձեր գիտակցությունը, նրանք 3 տարի այդ ամենը արել են, նրանք դրա վարպետներ են։ Ես վստահ եմ, ես համոզված եմ, որ այստեղ հավաքվածները յուրաքանչյուրը ունի այդ գիտակցումը, թե ինչ է նշանակում ունենալ հայրենիք և լինել նրա արժանապատիվ քաղաքացին։ Մենք գալիս ենք մեր վիրավոր Հայաստանի վերքերը ամոթելու, մենք գալիս ենք վերադարձնելու ձեզ ձեր արժանապատվությունը։ Ուրեմն ամսի 25-ին գնում եք ընտրության, ձեր ձայնը տալիս եք այս ուժեղ, հաղ թող թիմին, ձեր ձայնը տալիս եք… Այո, Ռոբերտ Քոչարյանին եւ իր թիմին, որովհետեւ մենք գիտենք ինչ անել, ինչպես անել, վերականգնել արժանապատվությունը, լինել հայ զինվորի կողքին եւ Հայաստանի սահմաններից հեռու տանել պատերազմը։ Մենք գալիս ենք արժանապատիվ խաղաղություն, բարեկեցություն եւ Հայաստանը դարձնելու արարման եւ ստեղծագործության երկիր, Հայաստանը դարձնելու ուժեղների եւ ամուր մեջքով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների երկիր։ Մեր թիմը ունակ է, ես հպարտ եմ այդ թիմով, ես ուզում եմ, որ դուք էլ պարտանակ եւ հավատակ, մենք ենք վաղվա իսկական տերերը։ Ուժեղ պետություն կերտելու տեսանկյունից հնարավոր չէ թերագնահատել կրթության դերը։ Թույլ տվեք բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժ Հասմիկ Հարությունյանին։ Մեծ արգո պարոն նախագահ, հյուրեր և սիրելի հրազդանցիներ, արդեն իմացաք, որ ես ուսուցչուհի եմ։ Ես, որ տասնյակ տարիներ իմ աշակերտներին սովորեցրել եմ սիրել հայրենիքը, ապրել հավատով, տիրապետել մայրենի լեզվին, ճանաչել հերոսներին, այսօր ես դասարան եմ մտնում դատարկ թղթապանակով։ Հերոսներս վարկաբեկված են, եկեղեցիս հավատս պղծված, լեզուս կասկածելի վիճակում է, որովհետև այսօր ամբիոնի մոտ կանգնած առաջին դեմքին մեկի փոխարեն 5 թարգմանիչ է պետք, որ մի օր ասած բառը 5 անգամ թարգմանեն, որպեսզի լսողներին հասկանալի լինի, թե նա ինչ է ուզում ասել։ 3 տարի առաջ ձեզանից որևէ մեկը կհավատար, որ մենք կորցնելու ենք Արցախի 75%-ը։ 3 տարի առաջ կհավատայիք, որ Շուշին դժգույն ու դժբախտ է լինելու։ 3 տարի առաջ կհավատայիք, որ մենք 5000 մատղաշ, լույս, իրենց ծնողների հույս ու հավատ, արև զավակներին ենք կորցնելու։ Կհավատայիք, որ հայոց երագույնը հաղթանակների վայրում ծածանվելու փոխարեն գերեզմանների վրա է ծածանվելու, որ ամեն գյուղ ու քաղաք իր բնակավայր իր երաբլուրն է ունենալու։ Չէիք հավատա։ Կհավատայիք, որ սահմանից այս կողմ, այն սահմանից, որը ամուր էր, կուր էր, հիշեք երգը, թուրքը անարգել կմտնի, հայ սահմանապահին կծեցի, կստորացնի, ծնկի կբերի, գերի կտանի ու կվիրավորի։ Կհավատայիք, որ կծիծաղեն մեր ղեկավարի վրա և պաշտոնական հանդիպման ժամանակ ձեռքը չեն սեղմի, կասեն գնա։ Ես գետինն եմ մտել այդ տեսարանը տեսնելով։ Դուք կհավատայիք, որ ամեն մի տան ճրակ սպասումից չորացած մայրը պիտի հեռուստացույցչամբ կամ ինտերնետով տեսնի այստեղ այնտեղ փռված տոպրակները, որտեղ մեր լույս տղաներն են, ու ոչ մեկը չասի ափսոսեն և պետական վերաբերմունք լինի այդպիսի երևույթների նկատմամբ։ Չէիք հավատա,
մենք այլևս չենք կարողանում ընկալել այդ ամենը։ Մեր ուղեղում էլ տեղ չկա, բայց այսպես դիմանալ չի լինի։ Ժամանակն է ոտքի կանգնելու, հասկանալու վերջապես, որ մեզ զրկել են ամեն ինչից, որ կորցրել ենք մեր պետական բոլոր կառույցները, որ մեր պետականության ոգին ենք կորցրել։ Մարդիկ, մի քիչ բարձր կանգնեք, ձեր եսից մի քիչ բարձր կանգնեք ու տեսեք պետությունը, պետության շահը։ Վերջապես թող սխալվի մեծ խորենացին, որ ասել էր, թե հայերս պետական մտածողություն չունենք։ Եկեք ունենանք այդ պետական մտածողությունը, եկեք գոնե կողքի դնենք, համեմատենք, եղբայր, ձեզ պետք է ճղճղան գաճաճ ցախեսի կերպարանքով այդ մարդը, չի լինելու մեկը, որ դրա մազերի միջից հանի այդ երեք ոսկե մազը։ Ձեզ պետք է ընտրարշավի ժամանակ և ընդհանրապես մատ թապտալով խոսող ղեկավարը։ Պետք չի, մեզ պետք է արժանապատիվ երկիր, մեզ պետք է արժանապատիվ խաղաղություն, մեզ պետք է առողջ երկիր, ապահով երկիր, հպարտ երկիր, թե բարերն էլ ապականեցին, վախենում ենք օգտագործել հպարտ, հաղթել բարերը։ Լրի վավերեցին, լրի պղծեցին, բայց ամսի 20-ին հնարավորությունը, շանսը մեզ տրված։ Եթե նայեք նկարին, ես ուզում էի ցույց տալ, բոլորիդ մեծ կա, նայեք նաև դա, մարդիկ թևերը քշտում են։ Երբ են քշտում մարդիկ թևերը, երբ ուզում են աշխատել։ Սրանից լավ սիմվոլ չկա, բայց դուք էլ պիտի աշխատեք, մենք էլ պիտի աշխատենք, բոլորս պիտի աշխատենք։ Եթե ուզում եք ունենալ հզոր երկիր, Քոչարյան, շնորհակալություն, ես արդեն երրորդ անգամ եմ մասնակցում պարոն Քոչարյանի նախընտրական կամպանիաներին և երրորդ անգամ եմ ելույթ ունենում, բայց ոչ մի անգամ այսպես սպասումով, այսպես հույսով ու հավատով չեմ բարձրացել բեմ։ Եվ դիմում եմ բոլոր նրանց, ովքեր դեռ չեն կողմնորոշվել, բոլոր նրանց, ովքեր մի քիչ կասկած ունեն իրենց մեջ, ոչ մի բան մի արեք, դրեք երկու ելույթ, համեմատեք իրար հետ, երկու ելույթ, և դուք կհասկանաք, թե ում պիտի տաք ձեր ձայնը, պիտի տաք ոգուն դաշնակներին, պիտի տաք աշխատողին պարոն Քոչարյան, և պիտի տաք ողնաշարին պարոն Հակոբյան, ուժեղ, աշխատող և հոգևոր Հայաստան, բոլորիս առաջ դեպի հունիսի 20-ը, 21-ին արժանապատվորեն կարող ենք նայել իրար երեսի։ Հաջողություն բոլորիս, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հարությունյան, շատ ոգեշնչող ելույթի համար։ Իսկ ես ասեմ, որ պետական մտածողություն ունենալու յուրաքանչյուրիս կարողության ապացույցը կլինի հունիսի 20-ին, երբ որ մենք համար 24 քվյատ հերթիկը կգցենք քվյատուփը։ Թույլ տվեք բեմ հրավիրել Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու Գևորգ Ղուկասյանին ելույթի համար։ Շնորհակալ եմ։ Մինչև կսկսեք ելույթը, պարզապես ասեմ, տեսնում եք, որքան երիտասարդ են, նաև երիտասարդները որքան շատ են Հայաստան դաշինքում։ Կարծում եմ, պատկերացնում եք, թե նաև մենք մեր ավյունով ինչ ուժ ենք բերելու ապագա Հայաստանի, ուժեղ Հայաստանի կերտման։ Շնորհակալություն, սիրելի համակաղաքացիներ, Տիկին Հարությունյանի իմ ուսուցչի ելույթից հետո դժվար է խոսելը, ես էլ հուզվեցի, բայց ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի շատ կարևոր հարցի վրա։
Ընդհանրապես երբ փորձենք անդրադառնալ, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ է տեղի ունեցել վերջին 3 տարիների ընթացքում, ապա շատ պարզ է եւ կարող ենք 1-2 նախադասությամբ ամփոփել։ Մարդկանց մի խումբ չարաշահելով ժողովրդի զգացումները, խափելով, ստելով ժողովրդի ցանկությունը արդարացի փոփոխություններ տեսնելու շահարկելով գրավել է, զավթել է Հայաստանի պետական իշխանությունը, դրանից հետո ուզուրպացրել է պետական իշխանությունը, ամեն ինչ ենթարկելով իրեն, համատարած արշավ ծավալելով ազգային պետական բոլոր ինստիտուտների նկատմամբ։ Իշխանություններից փորձել, այսինքն ես առաջարկում եմ գործողությունների մի ծրագիր։ Մերազանից յուրաքանչյուրը ընտրությունը պետք է կատարի տրամաբանված։ Տրամաբանված ընտրություն կատարելու համար ես առաջարկում եմ մի գործողություն։ Յուրաքանչյուրս, մեզանից յուրաքանչյուրը, երբ փորձենք հասկանալ, թե ում ընտրենք, եւ ես հատկապես խոսքս ուզում եմ ուղղել մեր այն համակարգախոսներին, ովքեր դեռ չեն կողնորոշվել։ Բերեք մենք իգտերս մեզ համար փորձենք առանձնացնել այն 3 խնդիրները, որոնք Հայաստանի Հանրապետությունը ունեն, որոնք մեր ամենակենսական խնդիրներն են, եւ այդ խնդիրները առանձնացնելով հասկանանք, թե ում պիտի ընտրենք, եւ հասկանանք, թե որ քաղաքական ուժը եւ որ անհատը կարող են այդ խնդիրները լուծել։ Ես իմ կողմից կարող եմ առաջարկել 3-ը, որը ես առանձնացրել եմ։ Դուք ձեզ համար կարող եք առաջարկել ձերը, ձեր հոգու խորքում, բոլորից անկախ, ձեր մտային գործողություններում։ Առաջինը՝ անվտանգություն, արտաքին քաղաքականություն, Արցախ եւ ամենակարևորը՝ արժանապատիվ խաղաղություն։ Հունիսի 20-ին, սիրելի հայրենակիցներ, մենք պիտի ընտրենք անվտանգության ուժեղ ձեռք։ Մենք պիտի ընտրենք հմուտ բանակցող, որ միջազգային հարաբերություններում կունենա կշիռ, որ կանխատեսելի կլինի մեր բոլոր գործընկերների համար, որի խոսքը միջազգային ասպարեզներում հարգանքի արժանի կլինի։ Երկրորդ խնդիրը, որին Հայաստանի Հանրապետությունը իբրև պետություն առնչվում է, դա տնտեսությունն է։ Պատերազմից հետո մենք տնտեսական կոլապսի առջև ենք կանգնած։ Պատերազմի ելքը ուժ գնացել է արտագաղթը։ Մեր բազմահազար հայրենակիցներ հակված են լքելու Հայաստանի Հանրապետությունը, եւ եթե Հայաստանի տնտեսությունը չշտկվի, մենք ունենալու ենք աղետալի ցուցանիշներ արտագաղթի առումով։ Հետևաբար պետք է ընտրենք այնպիսի քաղաքական գործչի, այնպիսի քաղաքական թիմի, որը կարող է փրկել Հայաստանի տնտեսությունը եւ էապես բարձրացնել ժողովրդի բարոյի հոգեբանական, սոցիալ-տնտեսական իրավիճակը, մղել ժողովրդին աշխատանքի։ Երրորդ խնդիրը, որը չափազանց կարևոր է եւ նախագահ Քոչարյանն էլ իր ելույթներում բազմիցս նշել է, խոսքը պարտվողի հոգեբանությունը հաղթահարելու մասին է։ Սիրելի հայրենակիցներ, մենք 30 տարի եղել ենք հաղթող ժողովուրդ, եղել ենք հաղթանակ ասպետություն, եւ այդ փայլուն հաղթանակներից հետո նման խայտառակ պարտությունը էապես ընկճել է մեր ժողովրդի բարոյի հոգեբանական ոգին։ Այսպիսի բարոյի հոգեբանական ոգով, այսպիսի ինքնչված տրամադրությամբ մենք չենք կարող մեր երկիրը ոտքի հանել։ Իսկ երկիրը ոտքի հանել կարող է մարդ, բարոյի հոգեբանական իրավիճակը փրկել կարող է քաղաքական ուժ եւ մարդ, որը երբեք չի պարտվել, որի հետ թուրքը հաղթացի դիրքերից խոսել ուղակի չի կարող։ Սիրելի հայրենակիցներ, այս 3-ը ես առանձնացրել եմ ինձ համար, դուք կարող եք առանձնացնել ձեզ համար, եւ այս գործողությունը կատարելով փորձեք հասկանալ, ում կարելի է քվյարկել։ Եթե դուք հոգնել եք ամենօրյայի ճղճղոցներից, պետք է քվյարկեք Հայաստան դաշինքին։ Մենք գալիս ենք, որպեսզի դիլետանտիզմին հակադրենք պրոֆեսիոնալիզմը, ճղճղոցին, այդ գավառական ճղճղոցին հակադրենք լուր աշխատանքը եւ արդյունքը։ Եվ վերջապես մենք գալիս ենք, որ հակահայաստանին հակադրենք Հայաստանը եւ վերականգնենք մեր ժողովրդի արժանապատվությունը, մեր հաղթող կեցվածքը։ Մենք եղել ենք հաղթանակար ժողովուրդ ու պետություն, մենք ցույց ենք տվել, որ դա կարող ենք անել եւ պիտի անենք։ Այդ անելու համար մեզ մնում է բարձր քաղաքացիական գիտակցությամբ հունիսի 20-ին գնալ ընտրության եւ քվյարկել Հայաստան դաշինքի օգտին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այսօր մեր հանդիպումներից մեկի ժամանակ նաեւ այդ մասին ասացի, որ վերածնվող Հայաստան կուսակցությունը Հայաստան դաշինքի, այսպես ասած, ավելի երիտասարդական թևն է։ Թեման շարունակելով, պարոն Հակոբյան, համեցեք։ Բարի երեկո, սիրելի ռազմանցիներ, ինչ հաճելի է, որ ինձ երիտասարդ են անվանում, ոչ ես դեմ չեմ, ուրա։
Տեսեք, այսօր ես անհայրենիքը շարունակում է իրա հիմար ուղին եւ մի քիչ առաջ սպառնաց նաեւ հերթական անգամ հայ առաքելական եկեղեցուն։ Մարդ, ով որ ծնկի այ չէ ադրբեջանցների արչեվ, այսօր սպառնում է ծնկի իջացնի հայկական եկեղեցին։ Թույլ չենք տալու ժողովուրդ չի կարողանալու, իրան մնացելա թպրտա ուղիղ 9 օր։ Ես հիմա ուզում եմ խոսքս ուղղեմ այն համայնքի ղեկավարներին, բժշկական կենտրոնի տնօրեններին, դպրոցի տնօրեններին, ովքեր հենց այս պահին գտնվում են սպառնալիքի եւ ճնշման տակ։ Ժողովուրդ, հաճող շունը չի կծում, վերջապես ամոթասրանից վախենալը։ Տեսեք, օրեր առաջ ես հյուրընկալվել էի ասորիների մեր համայնքում, որտեղ երկար խոսակցությունից հետո հոգևոր հայրը վերջում հրաժեշտ տալուց մի բան ասեց, որը մինչև հիմա մտելա, միտքս ու դուրս չի գալի։ Ասեց, ես ցանկանում եմ ու աղոթում եմ, որ հայ ազգը չարժանանա ասորիների ճակատագրին, այսինքն կա ազգ, չկա պետություն։ Եթե մենք շարունակենք ու թույլ տանք, որ այս ապաշնորները վերընտրվեն, մենք լինելու ենք ազգ առանց պետության։ Չի ստացվելու, մի հատ եմ շեշտում, իրանց էջը մեր համար փակված է։ Հունիսի 20-ից հետո մենք բերելու ենք ժպիտ մեր քաղաքացիների դեմքերին, անկեղծ ժպիտ, ուժեղ բանակ, ուժեղ զարգացած տնտեսություն, գյուղացին բարձր դեմ, բարձր բարձած գլխով քայլելու է իր արտերում եւ հպարտությամբ նայի իր աշխատանքի արդյունքներին, որովհետեւ ինքը լինելու է ապահովված, ինչպես նաեւ ցանկացած մարդ, աշխատող մարդ։ Այս մեզ որ ասեցին քշտած ձեռքերը, հա պրոստը ցուրտ է, դրա համար էինք հակե պիժակները, էլի թե չէ քշտած էր։ Հենա փաստերը այստեղ կա։ Եվ այսպես ամսի 20-ին բոլորս մեկ մարդու պես գնում ենք ընտրության, ով որ չի գնում ցանկություն չունի, մենք վերագրում ենք, որ իրանք քվեարկում են թուրքերի օգտին, չկա չգնալ։ Էլ չասած ով որ գնալու է ու քվեարկի էս ապաշնորնին, այդ вообще no comment։ Հայաստան դաշինք, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ ապագա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հակոբյան։ Եթե մենք ուզում ենք 24 ժամ աշխատել, բնականաբար դուք ընտրում եք համար 24-ը, հետո մենք գնում ենք 24 ժամ աշխատելու, որպեսզի մենք բոլորս ունենանք ուժեղ Հայաստան։ Այո, այդպեսի 24 ժամ աշխատանքի համար իհարկե անհրաժեշտ է, որ բոլորը ներառյալ ամենաերկարակյաց հայկական կուսակցության ներկայացուցիչները լինեն շատ երիտասարդ։ Պարոն Սաղաթելյան, համեցեք։ Հարգելի արենակիցներ, հարգելի արենակիցներ, այս օրերին ամենակարևոր բանը, որ գոյություն ունի, ձեր էներգիանա, ձեր ուժնա, դուք եք եւ ձեր աշկերի կրակը եւ հույսը։ Այս ամեն ինչը մեզ նոր պատասխանատվության զգացում է տալիս, բայց գիտեք այդ ամեն ինչի ինչից է, որտեղ ձեզ տեղ գազելներով չեն բերել, ձեր հիմնարկների ղեկավարները չեն ստիպել, որ գաք հանրավակի։ Դուք դիտակցում եք մեր երկրում ստեղծված իրավիճակը, եկել զինվորագրվել եք այս շարժման, այս պայքարին, որտեվ այո, սա պայքար է եւ շարժում է Հայաստանը փրկելու, եւ մենք միասին, համախմբված, կազմակերպված, միասնական ուժերով հունիսի 20-ին վռնդելու ենք այս չարիքի կառավարությանը եւ կերտենք մեր երազած հայրենիքը։ Համաձայն եք։ Սիրելի այրենակիցներ, այս խելագարը մեր ամեն մի հարավակից եւ միջոցառումից հետո նոր ջղաձգումներ է ունենում։ Ես ուզում եմ շարունակեմ իմ գործընկերոջ խոսքը։ Այս մարդը 3 օր առաջ հաթաթա էր տալիս համայնքի ղեկավարներին, նրանից հետո ասում էր կառավարության միջանցքների կոռումպացված չինովնիկները, այսօր արդեն անդրադառնում է
մեր հոգևոր դասին, մեր իրավաբաններին, մեր հանրությանը։ Այս մարդը պատերազմ է հայտարարել իր սեփական ժողովրդին։ Գտնում է, որ ով իրան չի քվեարկում, ուրեմն ինքը ժողովուրդ չի։ Ինքը իրեն նույնացել է ժողովրդի հետ, թաքնվել է ժողովրդի թիկունքում, շարունակում է խոսել ժողովրդի անունից և փորձում է ժողովրդին տանել նոր բախումների։ Շատ հստակ եկեք մենք ստեղից մեկ անգամ ևս հայտարենք, որ այս խելագարին թույլ չենք տալու նոր մարտի 1 հրահրի, թույլ չենք տալու նոր բախումներ հրահրի, թույլ չենք տալու, որպեսզի նոր այրուն թափվի մեր երկրում։ Պարզապես, հանգիստ, կազմակերպված, համախմբված կերպով հունիսի 20-ին հեռացնում ենք այս չարիքին և լուծենք այդ հարցը։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նաև մի բանի առադառնալ։ Անընդհատ հանդիպումների ընթացքում ասում է ժողովուրդ, ինձ թավշյա մանդատ էիք տվել, հիմա այդ մանդատը փոխարինեք պողպատով։ Թավշյա մանդատ տվեցինք, Արցախը տվեց, հիմա էլ հավանաբար պողպատի մանդատ է ուզում, որ Հայաստանը տա։ Ամսի 20-ի ժողովուրդը մի հատ գրողի ապտակ է տալու և ճանապարհի տուն։ Համաձայն եք։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, մեզ անընդհատ հարցնում եք, ինչ է լինելու, ոնց է լինելու, ոնց է ավարտվելու, ամեն ինչ լավ է լինելու, չի կարող Ալիևին կրածը Նիկոլին կրվի, կրելու ենք և վերջ, դեպի ուժեղ Հայաստան։ Մեր թիմում արդեն քայլերը սկսվել են դեպի ուժեղ Հայաստան կառուցելու, այնպես որ մենք այս հանդիպումից հետո էլի ունենք պլանավորած հանդիպումներ, ուստի պետք է խնդրեմ, որ հաջորդ վերջին ամփոփիչ ելույթից հետո պարզապես ներեք մեզ, որ մենք պետք է հնարավորինս հրատապ հասնենք մեր մյուս հանդիպմանը։ Իսկ հիմա իմ ավանդական մեջբերումները կառավարիչների մասին։ Ազդեցիկ առաջնորդները տալիս են, երբ պարտավոր չեն, հոգատար են ուրիշների հանդեպ, շարունակաբար զարգանում և ինքնակրթվում են, ապրում են զուսպ կյանքով, հզորացնում են ուրիշներին, կառավարում են բարդ իրավիճակները, ծառայում են փոխարենը որևէ բան չակնկալելով։ Գիտեք ում մասին է խոսքը։ Ես չեմ գրել։ Սա պարոն նախագահ, համեցեք։ Շնորհակալություն, սիրելի ռազմանցիներ, սիրելի հայրենակիցներ, այսօր երիտասարդների մասին խոսք գնաց, երիտասարդ թիմի անդամների, ոմանք նույնիսկ ոգևորվեցին, ես մի փոքր դրվակ պատմեմ իմ և Շարլ Ազնավուրի հանդիպումից։ Իր այցի ժամանակ Երևան, մեր տունը ճաշում էինք, մայրս այն ժամանակ սաղ էր, և Շարլ Ազնավուրը իմ մորիցս 2 տարով ավելի տարիքով էր։ Հիմա նստած խոսում էինք, մայրս ինչ-որ հարց տվեց, Շարլ Ազնավուրը իմ մորս ասաց, «Մայրիկ»։ Եվ շարունակեց։ Մենք ամբողջ ընտանիքով ուղղակի գիտեք, մարդու տարիքը դա այն է, ինչ տարիքի է ինքը իրեն զգում։ Ես հանդիպած եմ շատ երիտասարդ պարավների և շատ տարիքով երիտասարդների։ Մեզանից է կախված, մենք ենք մեր տարիքի տերը և այդ տեսանկյունից իրոք մեր թիմը առանձնանում է ոչ միայն տարիքային, այսպես ասենք, յուրահատկությամբ, այլ առաջերթին գործնական գիտելիքներով, վճռականության և կամքով։ Եվս մեկ բան ձեր հիշեցնեմ ձեզ այսօր։ 2008-ին, մոտ եթե չեմ սխալում, մեկ ամսից պետք է պաշտոնս թողնեմ, և մեկ հարցազրույցի ժամանակ
ինձ հարցրել են, իսկ ինչ եք անելու նախագահի պաշտոնը հանձնելուց հետո։ Այն ժամանակ ասել են, որ չգիտեմ ինչ եմ անելու, բայց հաստատ ամենից երիտասարդ թոշակառուն չեմ լինելու։ Հիշում եք։ Հիմա ոնց որ մենք ունենալու ենք իսկապես ամսի 20-ից հետո երիտասարդ մի թոշակառու, որը պետք է պատասխան տա իր արածի ու չարածի համար։ Բայց այն ժամանակ երբեք չեմ մտածել, աշխատել եմ այս անցած 10 տարիների ընթացքում, բայց երբեք չեմ մտածել, որ կարող է ստեղծվի մի իրավիճակ, երբ ստիպված եմ լինելու հետ գալու եւ հայտ ներկայացնելու իշխանության համար։ Այսօր ես պարտավոր եմ դա անել, ես տեսնում եմ այսօր այդ պահանջը ժողովրդի կողմից, և մենք հաստատ կրելու ենք, և կրելու ենք միասին։ Մենք գալիս ենք արժանապատիվ խաղաղություն հաստատելու համար, մենք գալիս ենք մեր սահմանները ամրապնդելու համար, մեր բանակը վերակաղնելու համար, մենք գալիս ենք տնտեսական թռիչքային վերելք ապահովելու համար, աշխատատեղեր ստեղծելու համար, աղքատության դեմ պայքարելու համար, մենք գալիս ենք ձեր կյանքի որակը բարելավելու համար, սա է մեր նպատակը։ Եվ ևս մեկ հարց, երրորդ կետը, որի մասին ես ասում եմ իմ բոլոր հանդիպումների ժամանակ, մենք գալիս ենք երկրում ներքաղաքական մթնոլորտը փոխելու համար։ Այնինչ կա այսօր, քայքայում է երկիրը, քայքայում է համայնքները, քայքայում է ընտանիքը։ Ուրեմն բոլորս միասին պետք է լցվենք լավատեսությամբ, հավատանք մեր սեփական ուժերին, մեր երկրի պոտենցիալին, եւ միայն սա է գրավականը, որ մենք գնալու ենք դեպի ուժեղ Հայաստան, ունենալու ենք այդպիսի Հայաստան, և այդ Հայաստանը կերտոկը դուք եք լինելու։ Մի բան ավելացնեմ իմ ղեկավարությամբ։ Շնորհակալություն ձեզ, առողջություն եմ ցանկանում բոլորիդ, լավ տրամադրություն և լավատեսություն։ Լավ եղեք, լավ եղեք ժողովուրդ ջան։ Եվ այսպես, հունիսի 20-ին, բոլորս, դեպի ընտրատեղամաս, որպիսի միասիպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Ես ուզում նորից կարող ենք բարի լույս իրար մաղթել, երբ բերեմ մեր առավոտը, մենք գիտենք ինչպես թաղթել, երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել։